Aha, xətrəm. Okay. De araçı ertin kuzine dezi aşına götürün asayı. Bu oran zihra biretik esor. Mamaris kapı şat haçeli esor. Sağın mamar nerka yatsınır. Bu kuzine asayı bu resi araçı yankam ve bu resi hayren hem nerka yatsınım. Pahir bu karuha hayren çişt bar çimanam. U dra karam Rusların asem kamer Fransların. Ու որ մի բան վերջում պարզ չլինի, անպայման ընձի հարցրեք, շատ ուրախ կլինեմ, ուրիշ ձևի փորձեմ բացատրեմ։ Ուրեմն, այսօրվա զրույցը լինելու է ուղեղի մասին, ուղեղի բջիջների մասին, ոնց կարա ֆիզիկան, ինժեներությունը մեզի օգնի, որ մենք ավելի լավ հասկանանք ուղեղի աշխատանքը, այդ բջիջների աշխատանքը։ Ես սկզբում մի քիչ իմ մասին խոսամ, շատ արագ, որ դեզի պատմեմ իմ ճանապարհը, շատ արագ, ու հետո մենք կզրուցենք մի քիչ ուղեղի մասին, ոնց է ուղեղը աշխատում, ոնց են բջիջները աշխատում ուղեղի, ու հետո մենք կնայենք ինչ տարբեր ձևեր կան, որ ուղեղը ուսումնասիրենք, արդյունքները մեր էքսպերիմենտների, մեր փորձերի, ու վերջում մենք կզրուցենք հույսով եմ իրար հետ ամեն ինչի մասին։ Ուրեմն շատ արագ իմ մասին, ես ծնվել եմ Երևանում 1988 թվին, սովետական ժամանակին, ու հենց որ ես 4 տարեկան էի, մենք տեղափոխվեցին Կարարով, որը մի հատ փոքրիկ քաղաք է Ռուսաստանում, Մոսկվայի կողքը, կարելի ասել Պադմասկովյե, ու այնտեղ ապրել ենք մենք 10 տարի, հետո մենք տեղափոխվեցինք սաղանտանիքով Կեբեկ, որը մի հատ փոքրիկ քաղաք է Կանադայում, որտեղ ահագին ձուն կա, ոնց որ կարում եք տեսնել այս նկարի վրա, բայց այսի շատ բարի նկարի իսկականում կան այսպես վիճակներ, որտեղ ահագին պետք է ձունը մաքրել, մինչև կամ տուն հասնել կամ ավտոին հասնել։ Այդպես ես Կեբեկում արեցի իմ ասպիրանտուրան, իմ համալսարանի ասպիրանտուրան Տիգրանի հետ, ու ես այդ աշխատանքը այսօր կներկայացնեմ։ Ու 3 տարի առաջ ես տեղափոխվել եմ Ամերիկա, Բոստոն, ու ես այս, որը շատ, ես կասեի, միջին չափի քաղաք է, ու ես այստեղ հիմա շարունակում եմ գիտությանով զբաղվել։ Ուրեմն հենց որ ես դպրոցում եմ, ես մի քիչ ավելի շատ մաթեմատիկայից էի ու ֆիզիկայից էի ավելի ուշեղ, ավելի ճարպիկ, ու համալսարանում ես բնական ձևով ընդունվեցի ավելի տեխնիկական ֆակուլտետ, որը ինժեներական ֆակուլտետներ ֆիզիկայի, ու այնտեղ մենք ունենք իսկապես շատ տարբեր դասեր, ունենք աստրոֆիզիկա, ռոբոտիկա, օպտիկա, կվանտային ֆիզիկա ու բիոլոգիական ապլիկացիաները ֆիզիկայի։ Այստեղ այդի շատ հետաքրքիր էր, ու այստեղ անձի հետաքրքրում էին ամենաշատը ռոբոտիկան ու բիոլոգիայի ու բժշկականի ապլիկացիաները, ու ես վերջում որոշեցի աշխատել դրանց վրա, ու իմ ասպիրանտուրայի պրոյեկտը եղավ պարոն Գալստյանի հետ, մենք աշխատեցինք, ուսարքեցինք այս սրա տիպի մի հատ միկրոսկոպ, որը մենք դնում ենք կենդանիների գլխի վրա ու կարում ենք տեսնել իրանց ուղեղի բջիջները, ու ամենահետաքրքիրն էր, որ կենդանին այդ ժամանակ կենդանի էր ու շարժվում էր, ու նույն ժամանակ, հենց որ ինքը շարժվում էր, մի բան ասենք թե ուսումնասիրում էր կամ տեղափոխվում էր, մենք նկարում էինք իր ուղեղը ու իր բջիջների ակտիվացումը, այսինքն թե այսենց էր, օրինակ տամ, այսենց մի բան։ Ես սրա մասին ավելի շատ կպատմեմ պրեզենտացիայի ժամանակ, բայց ես սրա վրա աշխատեցի ուրեմն 6 տարի, 7 տարի կարող է, ու դրանից հետո տեղափոխվեցի որ Ամերիկա, ու սկսեցի աշխատել մարդկանց վրա, որտեղ մկները շատ կարևոր են, շատ հետաքրքիր են, բայց ես ուզում եի ավելի շատ մի քիչ մարդկանց հետ աշխատել, ու սկսեցի, հիմա մենք ապարատներ ենք սարքում, որ նկարենք մարդկանց անոթները, արյան անոթները, ու մենք նայում ենք իմյուն բջիջներին, այստեղ որ դուք կտենաք մի հատ օրինակ, որ դե կա արյան առումա, ու դուք տենում եք սպիտակ բջիջներ են գլորվում այդ արյան պատի վրա, ու այդ իմյուն բջիջներն են,
Էդի իմ մեջ է, էսի իմ բջիջներն են, կարելի ասել, իմ ու իրանք ման են գալի հիվանդություններ, որ կարանան հետո հիվանդությունների դեմ մի բան անել։ Այսօր մենք բայց կզրուցենք մենակ ասպիրանտուրայի աշխատանքի վրա, որը ուղեղի հետ է կապված։ Դե արեք արդեն սկսենք։ Ուրեմն նրվային սիստեմը բաժանված է երկու հատ մեծ մասի, կա սանտրալ նրվային սիստեմ, որի մեջ մտնում է մեր ուղեղը ու մեր ողնաշարը, ու կա պերիֆերիկ նրվային սիստեմ, որի մեջ կան սենսորի նյուրոններ, ասենք, զգայության նյուրոնները, որոնք մեզի թույլ են տալի, որ մենք, ասենք, թե զգացում ունենանք, կամ ասենք, թե աչքի զգացում նյուրոնները մեզի թույլատրում են, որ մենք լույս տեսնանք։ Ու կան մոտոր նյուրոններ, որոնք մեզ թույլատրում են, որ մենք շարժումներ անենք, ու կան նրանք, որ մենք կարող ենք, ոնց ասեմ, օտոմատիկ են, որ ասենք, թե որ սիրտը խփում է, այդ օտոմատիկ մոտոր նյուրոններ են, ու կա, որ մենք կարող ենք կառավարենք, ասենք, թե ձեռքի շարժում կամ ոտքի շարժում, որ նայում ենք ոնց է դա աշխատում, ասենք, թե ու տեսնում ենք, որ մենք ստանում ենք զգայում input, որը ասենք, թե աչքից կամ ականջից, ու դա եթում է ուղեղ, այդ սիգնալը եթում է ուղեղ, ուղեղը այդ ինֆորմացիան մշակում է, ու հետո ուղարկում է հետ periphery system, սովորաբար մոտոր նյուրոններին, ու մենք կարող ենք ռեֆլեքս տանք կամ շարժվենք։ Էսի շատ հետաքրքիր է, ամեն մասը հետաքրքիր է, բայց մենք այսօր կզրուցենք ուղեղի մասը։ Ուրեմն, որ նայում ենք ուղեղի մեջ, որ մենք գնանք խորը նայենք ինչ է կատարվում ուղեղի մեջ, մենք կտենանք, որ այնտեղ կան նյուրոններ, բազմաբական տարբեր ձևի նյուրոններ կան, ու իրանք շատ հաճախ կրակում են, կրակել է դի firing-ը անգլերեն, ակտիվանում են, ու ուղեղի մեջ կա 86 բիլիոն նյուրոն, ու ամեն նյուրոնը կարանի մոտավորապես 1000 ու ավել կապեր ուրիշ նյուրոնների հետ, ու ուրեմն ուղեղի մեջ ստացվում է 100 տրիլիոն կապեր նյուրոնների մեջ, որ զրոներով գրենք, ստացվում է այսինքն մեծ մեծ թիվ, դաժե դժվար է պատկերացնել մեզի։ Ու գիտնականներին ինչ է հետաքրքրում մեզի, մենք լավ չենք հասկանում, ոնց է կոմունիկացիան արվում այս սաղես կոմպլեքս, ես կասեի, նյուրոնալ ցանցերի մեջ։ Ասենք, թե պատկերացրեք ձեզի քաղաքի ճանապարհներ, ու դուք ուզում եք ճանապարհ գտնեք, բայց դուք չունեք ոչ քարտեզ, ոչ Google Maps, ու դուք չգիտեք ոնց գնաք մի կետից այն մյուս կետ։ Հիմա գիտնականները, ես կասեի, նման վիճակում են, սիտուացիայում են, որ մենք շատ չենք հասկանում այդ ճանապարհները, կապեր, ու փորձում ենք նկարենք քարտեզ, մի հատ Google Maps սարքենք, բայց ուղեղի համար։ Այսի մի քիչ օրինակ է վիդեո, որ ինչ որ ես ասում եմ։ Ուրեմն դուք տեսնում եք ճանապարհները, ինֆորմացիան մի կետից եթում է ուրիշ կետ, մշակվում է, ու ամեն ինչ շատ խառն է, ոնց որ դուք տեսնում եք, ու մենք փորձում ենք այս քարտեզը հասկանալ ուղեղի։ Ուրեմն կան տարբեր ձևի նյուրոններ, նայած իրանք որտեղ են ուղեղի մեջ, իրանց չափերը ու իրանց մորֆոլոգիան շատ տարբեր են։ Ասենք, թե նյուրոնների մարմինը, որը ես մեջտեղի մասն է, կարելի 4-ից մինչև 100 միկրոն, այս 25 անգամ կան նյուրոններ, որը մյուսներից ավելի մեծ են, ասենք, թե մոտոր նյուրոնները, իրանք շատ մեծ են սովորաբար, կան 60 միկրոնից 100 միկրոն չափ ունենան իրանց մարմինը, իսկ ասենք, թե հիշողության նյուրոնները, որը հիպոկամպում են, իրանք մի քիչ ավելի փոքրիկ են, ասենք, թե 15-20 միկրոն են, то есть շատ տարբեր է նյուրոնների աշխարհը, իրանց չափերը ու իրանց ցանցերը շատ տարբեր են, նայած իրանք ինչ են անում ու որտեղ են ուղեղի մեջ։ Բայց որ հիմա նայենք հենց նյուրոնի վրա, նյուրոնը դի ուղեղի բջիջն է,
Ինքը ունի ուրեմն իր նյուկլիոսը, որի մեջ գենետիկական ինֆորմացիան է, ինքը ունի իր մարմինը, որի անունը հաճախ ասում ենք սոմա անգլերեն, ինքը ունի այսպես փոքրիկ ճյուղեր, որի անունները դանդրիտներ են, ուրեմն դանդրիտներից նյուրոնը ստանում է ինֆորմացիան ուրիշ նյուրոններից, այսպես կարելի ասել, ուրիշ ինպուտներն է ստանում, ու հետո ինքը ակտիվանում է ինքն իրանը, գրգռվում է կարելի ասել, ու հետո ինֆորմացիան ուղարկում է աքսոնի միջոցով ուրիշ նյուրոններին, ու այս աքսոնները կարող են իսկապես շատ-շատ երկար լինեն, մի ուղեղի մասից գնան ուրիշ ուղեղի մասին։ Ինչն է հայտակիր, որ ամեն նյուրոնը կարող ընդունի հազարից ու ավել ինպուտներ ուրիշ նյուրոններից, բայց ինքը սովորաբար ուղարկում է մենակ մի հատ սիգնալ։ Այդ սիգնալը կարա մի քիչ բաժանվի, բայց այս նույն սիգնալն է։ Հա, ցավոք սրտին լինում են պահեր, հենց որ այդ ցանցերը պրոբլեմներ են, խնդիրներ են սկսում ունենալ, ասենք թե էսի առողջ ուղեղն է, բայց կա Ալզամերի օրինակը, որ դա շատ հայտնի հիվանդություն է ուղեղի, որ այս աքսոնը, որով սիգնալը տեղափոխվում է, դրա վրա կարան հավաքվեն պրոտեիններ, ամիլոիդ պլակեր, ու սիգնալը լավ չի անցնում նյուրոնի մեջից, չի կարող փոխանցի լավ սիգնալը ուրիշ նյուրոններին։ Այդ ժամանակ մենք սկսում ենք ունենալ, ասենք թե, հիշողության խնդիրներ, ու ահագին նյուրոններ դաժե կարան մահանան այս հիվանդության մեջ, ու դրա պատճառով կարա դաժե ուղեղի ծավալը փոքրանա, դուք այստեղ ունեք երկու հատ օրինակ, այսի առողջ ուղեղն է, այսի Ալզամերով ուղեղ։ Կա ուրիշ շատ հայտնի հիվանդություն ուղեղի, որը Պարկինսոնն է, այդ օրինակում դոպամինարժիկ նյուրոններն են իրանց այս փոքրիկ ճյուղերը, որոնց որ դուք տեսաք այս վիդեոյի մեջ, իրանք սկսում են կորցնել այդ ճյուղերը, այստեղ մի հատ ուրիշ օրինակ է, ու կամաց-կամաց կարան իրանք մահանալը, ու դրա պատճառով սկսում են ֆիզիկական պրոբլեմներ, շարժումի պրոբլեմներ, ու Պարկինսոնը ու Ալզամերը մենք շատ լավ չենք հասկանում, գիտնականները շատ լավ չեն հասկանում, ու դրա համար մենք ահագին, ես հետո ցույց կտամ, ինստրումենտներ ենք սարքում, ֆիզիկան ենք օգտագործում, որ ապարատներ սարքեն, որ կարանք նկարենք այս նյուրոնները, տեսնենք ինչքան են իրանցից մահանում, ինչքան իրանց կապերը կորում են, ու ոնց են իրանք սկսում աշխատել, ոնց է ուղեղը սկսում աշխատել այդ օրինակներում, որ հետո կարանանք բուժենք այդ վերջնական մեր դրա վրա ենք հետաքրքրված ուղեղը բուժելով։ Ուրեմն ոնց կարանք մենք ուղեղը ուսումնասիրենք։ Մենք ուզում ենք մարդկանց վրա ամեն ինչ անենք, բայց դա շատ դժվար է իսկապես, որովհետև մարդկանց վրա չենք կարող, ասենք թե, հեշտությամբ օպերացիաներ անենք, ակտեղ սրսկենք, այդ էթիկական հարցեր կան բազմական, դրա համար պետք է ընտրել ուրիշ կենդանի մոդել։ Հիմա ես բնականաբար ահագին կենդանիներ են օգտագործում, բայց ամենահաճախ գիտնականները օգտագործում են մկներին, ու տարբեր պատճառներ կա դրա համար, որտեղ վապերվող մկները էժան են, ու իրանց հեշտ է պահել, երկրորդը, որտեղ իրանք շուտ են ծերանում, ասենք թե մուկը ապրում է մի տարի ու կես, ու որ մենք ուզում ենք, ասենք թե, հասկանանք հիվանդություններ, ոնց որ Ալզայմերը կամ Պարկինսոնը, որի տարիքով են առաջանում, դա շատ հարմար է, որ ասենք թե մի տարի հետո կարա մուկ այդ հիվանդությունը սկսի ունենալ, ու մենք կարանք սկսենք փորձեր անենք ու հասկանանք ինչ է կատարվում։ Համեմատ մարդուն պետք է սպասենք 60 տարի ու ավել, ասենք թե, որ այդ հիվանդությունները կարանանք ուսումնասիրենք։ Ուրեմն այդ պատճառներով մուկը շատ հարմար է, ու մուկը ունի 85% գենետիկական նմանություններ մարդկային ժենոմի հետ, ժենետիկական ինֆորմացիան, դա չի նշանակում, որ ամեն ինչ, որ ինչ մենք անում ենք մկների վրա,
լինելու է նույն բանը մարդկանց մեջ, նո, դա ճիշտ չի, բայց ահագին հարցերի մենք էլի կարանք պատասխանենք մկների վրա աշխատելով։ Ուրեմն ոնց մենք կարանք ուղեղը ուսումնասիրենք մկների ուղեղը։ Ուրեմն մի քանի հատ ձև կա, առաջին է դի վեկալել ուղեղը ու կտրել փոքր-փոքր մասերի, փոքր ու շատ բարակ շերտեր անել ուղեղի, դնել միկրոսկոպի ապակու վրա ու նկարել։ Այսի հետաքրքիր օրինակ է ու աշխատում է, ու պրոբլեմը այս օրինակի հետ այն է, որ մենք կարում ենք, այո, տենանք նյուրոնի բջիջի մարմինը ու ցանցերը, բայց նյուրոնները սաղ չեն այս վիճակում, իրանք մահացած նյուրոններ են, կարելի ասել, ու իրանք չեն կարում ուրիշների հետ ուրիշներին սիգնալ ուղարկեն։ Մենք մենակ իրան մարմինն ենք դնում, ու հենց որ մենք կտրում ենք ուղեղը մի քանի հատ փոքրիկ մասերի, սա այդ կապերը ուրիշ նյուրոնների հետ մենք էլի կտրում ենք, ու դրա պատճառով շատ քիչ բան կարող ենք ուսումնասիրենք այս օրինակ։ Մարդիկ դրա պատճառով սկսել են աշխատել կենդանի ուղեղի կտորների հետ, то есть ուղեղը էլի կտրում ենք, բայց կենդանի ենք պահում, ասենք թե օքսիգեն ենք տալի, հտային ենք տալի, դեղեր ենք տալի, որ կարանան այս ուղեղի կտորը սաղ պահենք, ասենք թե մի քանի ժամ, ես կասեի 3-ից 5 ժամ, ու այդ ժամանակ մենք տենում ենք իսկապես նյուրոնները ոնց են, ասենք թե տեղափոխվում կամ ակտիվանում։ Այսի արդեն ավելի հետաքրքիր օրինակ է, տարբերակ է, բայց ստեղ էլ կան խնդիրներ, ասենք թե էլի մենք ուղեղը կտրում ենք փոքր մասերի, սաղ այդ կապերը նյուրոնների մեջ մենք կտրում ենք, այս ուղեղի կտորը ահագին բորբոքում կա, որտեղ բնական ձևով կտրել ենք, ու մի հատ ուրիշ պրոբլեմ է նա, որ արյան հոսք չկա, դուք ասենք թե այս օրինակում տենում եք այս կարմիրով արյան կանոտներն են, ու արյուն չկա իրանց մեջ, որտեղ բնական ձևով ինչ կտրում ես ուղեղը, արունը թափում մեթում է, ու այս սաղ խնդիրներ են, ու մենք չգիտենք, այս ասենք թե բջիջները իրանք իրանց պահում են նույն ձևի այս բորբոքամ վիճակում համեմատ իսկական չկտրած ուղեղի մեջ, ու դրա համար կա երրորդ օրինակը, որտեղ աշխատելը հենց մկների հետ, որը կենթանի են ու իրանց ուղեղը կտրտած չի, իսկական կենթանի ուղեղն է, ու այդ ժամանակ մենք ասենք թե կարանք դնենք մի հատ փոքրիկ միկրոսկոպ իրանց գլխի վրա, նկարենք իրանց ուղեղը հենց որ իրանք տեղափոխվում են, ջուր են խմում, ու այդ ժամանակ մենք տեսնում ենք ասենք թե իրանց ուղեղի բջիջները ոնց են ակտիվանում ու իրար հետ շփվում։ Հիմա ինչ է պետք անել դրա համար, մենք չենք կարա վեկալենք այս միկրոսկոպը ու դնենք մկան գլխի վրա, շատ ծանր է ու շատ մեծ է, ուրեմն այս ստանդարտ միկրոսկոպի քաշը 20 կիլոգրամ է մոտավորապես, ուրեմն մենք պետք է փոքրացնենք այդ միկրոսկոպը 10,000 անգամ, դարձնենք մոտավորապես 2-ից 3 գրամ, ուրեմն սովորաբար մկների վրա մենք կարանք դնենք, գլխի վրա կարանք դնենք 10%-ը մկան քաշի, ու ամեն մուկը 20-ից 30 գրամ է, то есть 2-ից 3 գրամ կարանք դնենք իրա գլխի վրա, ու ինքը էլի կարա բնական ձևով տեղափոխվի։ Դուք կհասկանաք, որ էսի շատ դժվար է անել, 2 գրամը շատ-շատ քիչ է, համեմատելու համար այդ 2 հատ չամիչի քաշա։ Ուրեմն ոնց էս մեծ-մեծ ապարատը դարձնել այդքան թեթև ու փոքր, դա ահագին ինժեներություն է պետք դրա համար, ու մենք մի քիչ կզրուցենք դրա մասին, բայց հենց որ դա անում ենք, հենց որ պրծնում ենք այդ գործը, նոր կարելի է դնել մկան գլխի վրա ու սկսել ուղեղը նկարել։ Ուրեմն ինժեներական պրոցեսը ունի 3 հատ մեծ մաս, ես կասեմ, մեկը օպտիկական սիմուլացիան է, մեկը մեխանիկական սիմուլացիան է, ու երրորդը ծրագրավորումն է։
Էսի պրոստը օրինակ է, ես չեմ մտնի մանրամասների մեջ, բայց էսի օպտիկական սիմուլյացիայի օրինակ է, մենք ունենք տարբեր ոսպնյակներ, որը թույլ են տալի, որ ուղեղից լույսը վեկալենք ու տեղափոխենք կամերայի վրա, մեր ապարատի, որ հետո վիդեոներ անենք ու տենանք նյուրոններին։ Հենց որ մենք օպտիկական սիմուլյացիան վերջացնում ենք, մենք հետո սկսում ենք մեխանիկական սիմուլյացիան, որ սաղ էս օպտիկան տեղափոխենք մի հատ փոքրիկ մարմին, մեխանիկական մարմին, որ սաղ օպտիկան պահի, էլի։ Ու վերջապես էսի վերջնական պրոդուկտն է, որը այսպես մի բան նման, էսի փոքրիկ, սուպեր փոքրիկ միկրոսկոպ է։ Դու կտենաք, որ ստեղ կա մի հատ ոսնյակ, որը շատ երկար է, այդ նրա պատճառով է, որտեվ շատ հաճախ մենք ուզում ենք գնանք ուղեղի խորը մասերի մեջ, ասենք թե հիշողության մասը, որը շատ հետ, շատ գիտնականներին հետաքրքրում է, 2-3 մմ խորությամբ, ու դրա համար իսկապես պետք է դնել մի հատ ոսմյակ, որը մտնում է ուղեղի մեջ ու հասնում է այդ կետին, որ մենք կարանանք այդ նյուրոններին այնտեղ տենանք։ Այս օպերացիան նման է, այսի մի հատ վիդեոյա, ուրեմն մենք սկզբում դնում ենք այդ ոսմյակը ուղեղի մեջ, հետո մենք թողում ենք, ես կասեի, 2-3 շաբաթ, որ մուկը օպերացիայից հետո լավանա, բորբոքումը մի քիչ իջնի, արունը ներծծվի, որ մենք կարանանք հետո նկարենք, ու 2-3, սպասեք, ես մի քիչ արագ եկավ, հեսա հետ կամ, այո, ու հենց որ 2-3 շաբաթ անցնում է, մենք նոր դնում ենք մեր ապարատը մկան գլխի վրա ու սկսում ենք նկարել։ Նկարելուց մենք բջիջների վրա ուղարկում ենք կապույտ լույս, ու իրանք սկսում են մեզի հետ են տալի կանաչ լույս, էսի ֆլորեսանս է, ու ես սրա մասին հիմա մի քիչ ավելի մանրամաս կպատմեմ, բայց մինչև այդ պետք է հասկանալ ոնց է նյուրոնը ակտիվանում։ Ուրեմն հենց որ նյուրոնը ակտիվանում է, ինքը ստանում է ուրիշ նյուրոններից սիգնալներ, այդ ժամանակ իրա մամրանայի վրա կան տարբեր կանալներ, ասենք թե կա սոդիումի կանալ, պոտասիումի կանալ, կլորիդի կանալ, այս օրինակի մեջ ես մենակ կալցիումն եմ ցույց տալի, որը հիմնական կանալներից մեկն է, ու հենց որ, ուրեմն հենց որ ես նյուրոնը ստանում է ինպուտներ ահագին ուրիշ նյուրոններից, այս կանալները բացվում են ու կալցիումը մտնում է բջիջի մեջ, այդ ժամանակ բջիջը ակտիվանում է ու ուղարկում է սիգնալ, որը բանա հոսանք է իր աքսոնով, ու ուրիշ նյուրոններին է ուղարկում այդ սիգնալը։ Հենց որ էսի արվում պրծնում է, կան ուրիշ կանաններ, որը բացվում են, որ կալցիումը դուրս հանեն բջիջից, ու բջիջը հետ է գալի իր սկզնական վիճակի մեջ, ու էսի շատ հայտնի բանա, ոնց ասեմ, ֆենոմենա, ու դրանը action potential-ը անգրեն, հայերեն չգիտեմ ոնց ասեմ, բայց դու կստե կտենաք, էսի նյուրոնի մամբրանան, մանրալի պոտանցիելն է, ուրեմն հենց որ նյուրոնը հանգիստ վիճակում է, իրա պոտանցիելը գիտե մինուս, մամբրանի պոտանցիելը մինուս 70-ի կոմերն է, կարելի ասել, հետո ինքը սկսում է ստանալ ուրիշ նյուրոններից ինֆորմացիա, ու այս կետին ինքը որոշում է, որ ինքը պետք է ակտիվանա, ուրեմն կանալները բացվում են կալցիումի, սոդիումի, ուրիշ կանալները, ու ինքը շատ արագ իր պոտենցիալը իր մեջի փոխվում է, որտեղ ահագին իոններ են մտնում իր մեջ, ու այս կետին այդ կանալները սկսում են փակվել, ու այն կանալներն են բացվում, որը իոնները հանում են դուրս, ու կամաց կամաց բջիջը հետ է գալի այն վիճակում, որ ինքը սկզբում էր։ Սաղ այս պրոցեդուրը, պրոցեսը տևում է գծետը մի միլիսեկոնդից 5 միլիսեկոնդ, ու շատ-շատ արագ է, ուրեմն, բայց էսի շատ հետաքրքիր, բայց էսի մեզի չի բացատրում, խի ենք մենք նյուրոնին տենում, հենց որ ինքը ակտիվանում է, որյան տենանք մեզի լույս է պետք, որ իրանից գալիս է դեպի մեզ։
Ուրեմն դրա համար, որ լույս արտադրի նյուրոնը, մենք իրա մեջ սրսկում ենք գենետիկական ինֆորմացիա, որը կարող լինի, ասենք թե պլասմիդի միջոցով կամ վիրալ վեկտորների միջոցով, ու բջիջը սկսում է արտադրել մի հատ պրոտեին, մի հատ մոլեկուլ, որը անունը G կամպա։ Ուրեմն ի՞նչ է G կամպա անում։ G կամպը կարա լույս արտադրի, բայց դրա համար պետք են երկու հատ պայման։ Առաջի պայմանը նա, որ կալցիումը պետք է կպնի G կամպին, ու երկրորդ պայմանն է, որ մենք պետք է կապույտ լույս ուղարկենք G կամպի վրա, ու ինքը դառնում ականաչ ու արտադրում ականաչ լույս։ Հիմա որ հետ գանք մեր նյուրոնին, ինքը ունի լիքը G կամպ պրոտեիններ, ու հենց որ նյուրոնը ստանում է այդ գրգռումը ուրիշ նյուրոններից, կալցիումը մտնում է ու կպնում է շատ արագ G կամպին։ То есть առաջի պայմանը եղավ, ու հիմա մենք ինչ ենք անում։ Մենք, օքեյ, նյուրոնը ակտիվանում է բնական ձևով, ու մենք ուղարկում ենք կապույտ լույս, ու այսի երկրորդ պայմանը, ու դուք կտենաք, որ G կամպը արդեն գույնը փոխեց, ինքը դարձավ կանաչ։ Ու որտեվ G կամպը ամեն տեղ է բջիջի մեջ, սա բջիջը դառնում է կանաչ, սկսում է լույս արտադրել։ Հիմա մենք արագ էտի ոնց որ վիդեո եմ սարքեմ, մի հատ որ դուք տենաք, ուրեմն սենց արագ դուք նյուրոնը ակտիվանում է, G կամպը վառվում է, հետո նյուրոնը հանգստանում է, ու G կամպը հանգում է, ու սենց արագ այս պրոցեդուրը, որ կատարվում է, մենք սկսում ենք իսկապես տենանք այդ բջիջին, որը ոնց որ ֆլաշ անում է, էլի, ու կան տարբեր բջիջներ, ու ասենք թե այս բջիջը կարա ավելի արագ լույս արտադրի, ակտիվանա, քան թե վերևի բջիջը, ու մենք փորձում ենք հասկանալ, ասենք թե ուղեղը, որ նկարում ենք, ոնց են իրանք իրար հետ կապված, իրար հետ աշխատում են, թե իրար հետ չեն աշխատում, խիա մեկ ավելի արագ, մյուսի համեմատ։ Ուզում ենք ուսումնասիրենք այս սենց բանը։ Որ մենք հետ գանք մկներին, ուրեմն էսի մուկն է 2 ժամ օպերացիայից հետո, դու կտենաք, որ ինքը արդեն շատ լավ վիճակում է, ես կասեի, դաժե ախորժակը տեղնա, դա շատ լավ նշան է, մկները, որ վատ են իրանց զգում, իրանք ուտելու ժամանակ չունեն, մտնում են մի հատ անկյուն ու չեն շարժվում, այս մուկը ոնց որ դուք տենում եք, շատ լավ վիճակում է, ու 24 ժամ հետո իրանք ազատ տեղափոխվում են, то есть շատ լավ են իրանց զգում, կարելի ասել, ու բնական ձևով տեղափոխվում են։ Ու մենք այդ ժամանակ կարանք մեկ ապարատը դնենք իրանց վրա, այսենց հեշտ ձևով, ու սկսենք իրանց ուղեղը նկարել։ Ուրեմն մինչև ուղեղը նկարել, առաջի բան էդի հասկանալ, որ այս մեր միկրոսկոպը խանգարում է մկան շարժումին, թե չէ։ Դրա համար մենք դնում ենք մկան մի հատ փոքրիկ կարոպկայի մեջ, այսպես թափանցիկ, ու ինքը սկսում է շարժվել, ու մենք սկսում ենք վիդեո անել այդ շարժումի, ու հետո բան ենք անում, անալիզ ենք անում այս շարժումը, ու համեմատում ենք նույն մուկին, բայց առանց մեր ապարատի։ Նայում ենք, ասենք, ինչքան ճանապարհ է մուկը անցել, նայում ենք արագությունը ու акселераցիան, ու պետք է համոզվենք, որ այս ապարատը իրան չի խանգարում, որ ինքը բնական ձևով է իրան պահում, ու այս օրինակում մենք տեսնում ենք, որ ասենք թե սա պարամետրները, որ մենք հետաքրքրված ենք, որ արագություններ, դիստանցիան ու акселераցիան նույնն է, то есть ու մի հատ ուրիշ բան է կարամ շեշտեմ, որ ոնց որ տենում եք մուկը ամենտեղ շարժվել է, ամենտեղ տեղափոխվել է, դա էլ է լավ նշան, նշանակում է, որ ինքը ցավի մեջ չի, մկները, որ պրոբլեմներ ունեն, իրանք խնդիրներ ունեն, մի հատ անկյունում նստում են ու չեն շարժվում, այս մուկը ոնց որ տենում եք ամենտեղ շարժվել է, ուրեմն իրան լավ է զգում, ու հիմա սկսում է վերջի մասը, որը նկարելն է։ Հիմա մենք նկարում ենք մկան ուղեղը, ու դու կտենաք, որ հենց որ մուկը սկսի կամաց-կամաց մոտիկ կանար իրա բունի, այսի բունի նման տեղ է իրա համար, իրա ուղեղը շատ ուժեղ ձևով կակցիվանում։
Այստեղ հիմա ինքը կամաց մոտիկան, ու ուրեմն այստեղ դուք տեսնում եք նեյրոնների ճյուղերը, ակսոնները, դանդրիտները ու մարմինները, տարբեր մարմիններ։ Ամեն ինչ շատ խառն է այստեղ, ու մենք ուզում ենք հասկանանք հիմա ոնց է այս ակտիվությունը, ոնց են նեյրոնները իրար հետ կապված, իրանց կոմունիկացիան իրանց հետ։ Ուրեմն մենք վկայում ենք մի հատ կետ այս վիդեոյի մեջ, ուզում ենք ուսումնասիրենք, ու նայում ենք, ասենք, թե կալցիումը ինչ ձևի է մտել ու հել է բջիջների մեջ այդ կետերում, ու վերջում կարում ենք նկարենք, ասենք, թե որ ստրուկտուրաները իրար հետ կապված են, կապեր գտնենք ուղեղի մեջ, ու ասենք, թե օրինակում կարանք ասենք, որ այս ստրուկտուրան կապ այս նեյրոնիննա կարմիրով այս ստրուկտուրան կապված է ուրիշ նեյրոնի հետ, այո, այսինքն խնդիրներ են լուծում, կարելի ասել։ Հետո մենք կարանք մկնիկին դնենք 3 հատ տարբեր սիտուացիաների մեջ, ասենք, թե սկզ առաջինը, որտեղ հենց որ մուկը հանգստանում է, երկրորդը մուկը վազում է կամ քայլում է, ու երրորդը հենց որ ինքը ոնց որ grooming, դրա ոնց որ կարելի ասել իրան մաքրում է, այսինքն ես վիզուն կմիացնեմ, դուք կտենաք։ Ու մենք հայտնաբերել ենք, որ ամեն շարժումի համար տարբեր, ասենք թե, բջիջներ են ակտիվանում, ու մենք այստեղ հետի նկարել ենք graphical representation ենք արել, կարելի ասել։ Դու ես մի հատ եմ ուզում շեշտեմ, որ մենք նայում ենք մկան շարժումը, ու նույն ժամանակ կարող ենք տեսնել ինչ բջիջներ են ակտիվանում այդ ժամանակ, ու կապ են գտնում այդ երկուսի մեջ։ Ես կասեի, որ մենք ասպիրանտուրայի ժամանակ օգտագործեցինք շատ կարևոր էր քրիստոլիկիների ոսմնյակ, որը մենք պարոն Գալստյանի լաբորատորիայում ենք սարքել, ու այդ ոսմնյակը մեզի օգնում էր, որ մենք ֆոկուսը կարանայինք ճիշտ տեղ դնենք, կարելի ասել, այսինքն ու հենց որ մենք ունենք մի քիչ լողոզված նկար, որը ֆոկուսի մեջ չէ, մենք կարող ենք էլեկտրիկապես այդ ոսմնյակով նկարը բերենք ֆոկուսի մեջ, ու շատ մաքուր նկար ունենայինք, ու հետո կարող ենք շատ լավ ստրուկտուրաները տեսնենք, ասենք թե այստեղ կա 2 հատ պիկ, մեկը բանա դանդրիտնա նեյրոնի, մեկն էլ իր սպայնն է, կարելի ասել։ Ուրեմն կուզենայի վերջացնել ասելով, որ լույսը շատ հետաքրքիր է, ու լույսը մենք կարող ենք օգտագործենք, որ նեյրոններին մենք տենանք, ոնց որ դուք վիդեոների մեջ տեսաք, բայց մենք համ էլ կարող ենք լույսը օգտագործենք, որ ռեկավարենք ուղեղին ու բջիջներին, ասենք թե օրինակում մենք ուղարկում ենք լույս ուղեղ մկան ուղեղի մեջ, ու ինքը սկսում է հաց ուտել, սնվել, ցանկատենակով լույսը վառվեց, ու ինքը սկսում է, ասենք թե, սնվել, հենց որ լույսը հանգում է, ինքը այն մա։ Այս մյուս օրինակում մենք կարանք էլի լույսով ռեկովերենք, ասենք թե մկան ագրեսիվությունն է, որը լույսը վառում ենք, ինքը սկսում է հարձակվել այս փոքրիկ կենթանու վրա, այ հիմա դու կտենաք։ Այսպես։ Ուրեմն ոնց տեսնում եք, կարա էտի լինի սաղ կամ անսաղ կենդանի, ու մուկը էլի հարձակվում է, էտի ոնց որ ռիֆլեքսը դառնում ոչ իմար, ու խիա էսի կատարվում, շատ արագ կպատմեմ, ուրեմն մենք էլի նյրոնի մեջ մտցնում են գենետիկական ինֆորմացիա, ու նյրոնը այս անգամ սարքում է կանալներ, ոչ թե պրոտեիններ, այդ կանալները, որը գնում են իր մամբրանի վրա, ու հենց որ մենք լույս ենք գցում ենք այդ կանալի վրա, կապույտ լույս, այդ կանալը բացվում է, ու նեյրոնը կարող է դրա պատճառով ակտիվանա։ Okay, որ հիմա դուք տեսնաք, ամեն տեղ լույս են գնում, կանալները բացվում են, ու նեյրոնը ակտիվանում է։
ու ես հոսանքը տեղափոխվում է մի նյուրոնից ուրիշ նյուրոն ու ուղեղը ակտիվանում ատենց։ Դա ես մենք լույսով կարանք նյուրոններին միացնենք ու անջատենք, որը շատ շատ հետաքրքիր է։ Ուրեմն ես կվերջացնեմ ասելով, որ իսկապես ուղեղը զարմանալի է, որ ֆիզիկան ու ինժեներությունը մեզի թույլ են տալի, որ մենք սարքենք ապարատներ, միկրոսկոպներ, որ կարողանանք ավելի լավ հասկանանք բիոլոգիան, ուղեղը ու բջիջների աշխատանքը, կապերը իրար մեջ։ Շատ բաներ կա, որ մենք հələ ոչ չենք հասկանում։ Ես դաժե կասեմ, որ շատ քիչ բան կա, որ մենք հասկանում ենք, հələ լիքը-լիքը գործ կանելու, որ դեզի էտի այսօրվա պրեզենտացիան հետաքրքրեց ու ուզում եք կարող ապագայում ուղեղի վրա աշխատեք, կան տարբեր բնագավառներ, ասենք թե կա ինժեներությունը, կա բիոլոգիան, ֆիզիկոլոգիան, ինֆորմատիկան, բժշկությունը, տարբեր տարբեր տեղանում, որ դուք այսօր դասեր վեկալեք, ապագայում կարաք օգտագործեք դա, որ ուղեղը ուսումնասիրեք։ Այդ դրավով ես կուզենայի վերջացնել, ու որ հարցեր ունեք, անպայման միամաչեք։ Շատ ուրախ ձեզ կփորձեմ պատասխանել։